ընտանի քո մեկ մեծացել։ Հայրս բանվորեղի քարտաշ, մայրս կարող բանվորույ։ Ինչ դաստիարակություն եք ստացել։ Սովորական հայրս։ Ինչ եք հիշում մանկությունից։ Մանկությունից ծաներ բանվորի ընտանիքում տենց հարուստ չենք ապրել, 16 չեմ եղել, որ հայրս մահացել է, մեզ դաստիարակ էր մեծացել հիմնական մայրս։ Ինչ սկզբունքներ էին ձեր ընտանիքում, որ ի սկզբանե դրված էին։ Մեր ընտանիքում ուրեմն հին հայկական ադատները միշտ ներկա են եղել։ Ես փոքր երեխայի հիշում եմ, որ հորեղբայրներս մեր տուն էին գալի, մայրս պարտադիր պետք է բոլորի ոտքերը լվանար։ Դա ընդունված կարգ էր։ Տատս մի սուրբ կին էր, որ կարող է տարիներով չխոսար, ու ամեն անգամ ընդամենը իր այդ 6-7 հատ յուպկի տակից կարող մի հատ կոնֆետ անել ու տար քեզ։ Այդ պապայի մամա։ Պապայի մամա։ Իսկ դպրոցական տարիներից ինչ եք հիշում։ Դպրոցական տարիներից ամենավառ հիշողությունները։ Սովորել եմ 6-րդ դպրոցում, գրում մինչև 8-րդ դասանը սովորեցինք ներկայիս 6-րդ դպրոցի տեղում կար դպրոց, հետո այդ դպրոցը քանդեցին, մեզ տեղափոխեցին 3-րդ դպրոցի հետևի կորպուսը, եւ այդ կորպուսում հիմնականում ամեն դասամիջոցի 3-րդ դպրոցի տղեկի հետ մեր հասակակիցների հետ կռիվ էր։ Ինչի՞։ Դե իրաց շենքը մենք նրանք էլ մտածում էին, որ մենք վարձով ապրողներ ենք երևի, տենց անդած ինչ որ վիճաբանություն, քանի որ երկու կորպուսի հարանքում նաև կար ֆուտբոլի դաշտ, այդ ֆուտբոլի դաշտում անդած ինչ որ մի թեմա լներ ֆուտբոլի խաղալու վալը, հա, դառնում էր վեճի կռվի թեմա։ Իսկ սիրահարվածություններ դպրոցի տարիներին ունեցել եք։ Երևի չեք։ Ունեցած կնեմ։ Չեք հիշում։ Չեմ հիշում։ Ես ինչի մանկությունից սկսեցի, որ հասկանամ որտեղից է հայրենասիրությունը ձեր մեջ բանել։ Տատս անընդհատ երգիր հասկացության իր խոսակցության մեջ, այդ քիչ խոսալու մեջ երգիր հիշողությունը միշտ պահում էր իր մեջ, ու անընդհատ հիշում էր, որ իր ախպերները չեն եղել, այնտեղ են զոհվել, որ իր ընտանիքի մեծ մասը այնտեղ է կոտորվել։ Պապիս չեմ տեսել, պապս ավելի վաղ է մահացել, 47 թվականին, այնտեղից եկել է մի զույգ Եզը իր հետ վերել է ու սկսել է այդտեղ ապրել։ Ապրել ընթացքում ունեցել է 6 տղա, մի աղջիկ։ Գիտեմ, ծառայել է բաժարնում որպես բաժարնիկ, այսինքն այդ եզների արաբի վրա դրել են մի հատ բոշկա, մեջը ջուր լցել, որտեղ որ բաժարանի գնան հանգցնեն։ Ցերեկով աշխատել է Խիմզավոդի շնարության վրա, կառուցել են Խիմզավոդը, իսկ երեկոները արդեն ծառայել է որպես բաժարնիկ։ Դուք էլ եք ծառայել։ Ես էլ եմ ծառայել։ Ձեր զգացողությունները։ Բանակում, բանակից։ Ծառայել եմ խորհրդային բանակում 81-83 թվականին Լատվիայում։ Ծառայել եմ ստրատեգիական նշանակության հրդիռային զորքերում որպես հաշվարկի պետ։ Երկու տարի ծառայելու ընթացքում ցանկություն կար նաև ընդունվելու Ռիգայի բարձրագույն քաղաքական ուսումնարանը, բայց պապիս, մորական պապիս, մորս հետ խորհրդակցելուց հետո թույլ չտվեցին, որ ընդունվեմ, բայց արդյունքում ընդամենը 82 դիմներ, 10 տարի հետո նույն այդ ուսադիրները կպցրեցի։ Առաջի անգամ, երբ մարտի դաշտ գնացիք, ինչ զգացողություններ ունեիք։ 90 թվականներ մարտի դաշտում տենց վախենալու սարսափելի բան չկար, մենք այս կողմից էին կրակում, նոյեմբերյանի հատվածում էր, նրանք այն կողմից հիմնական զենքերը դանք որսորդական հրացաններ էին, տենց սարսափելի բան չկար։ Թշնամու նկատմամբ ատելություն կամ անհաղթարելի ինչ-որ զգացողություններ, որ ձեր մեջ զարթնում էին, կա նման բան մարտի դաշտում։ Մարտի դաշտում խղճ զարթնում էին ի վերջո, թեկուզ թշնամու նկատմամբ։ Եթե գերի էին ընկնում կամ վիրավոր էին լինում, իհարկե խղճ կար, բայց երբ որ գալիս է մի բա, որ կամ դու կամ ինքը, ով շուտ հասցնի, այդ բանի խղճի մասն է խոսք կարալնի, որը պետք է աշխատես դու ունես առաջ գրակող։ Չկա դեպք, որ կրակած լինեք, բայց խճակ։ Որ կար վարքյան, որ կարող եք չկրակել, բայց կրակել։ Կար մեկը, հիմա չեմ ուզի մանրամասներ ասեմ, որովհետև սարսափելի բան եմ պատմելու, կար մեկը, որին պետք չէ սպանելը, նրան պետք է ընդամենը գերի վերցնեինք, մինչ այսօր էլ թշնամին նրան փնտրում է, բայց ինքը սպանել էր մեր լավագույն տղեկից մեկին, Եղինյան Մերուշանին։
Մարտական դաշտում ու կրվի ժամանակ ընկեր կորցնելը։ Դա մի սարսափելի բան, նո, երբ որ 5 վայրկյան առաջ կողքը դեր, մեկը տեսնես չկար։ Իսկ ամենասարսափելի, երբ որ կողքը ժամերով վիրավորա ու չես կարողանում ոչ մի բան ոգնես։ Մենք հավաճարը ազատագրման ժամանակ ունեցանք։ Իմ տղաները 21-ը 8 ժամ, 1-ը 12 ժամ վիրավոր էին ու ոչ մեր ունեցած բուժակը կարող օգներ եւ ոչ էլ այդ վիճակից նրան տեղափոխել կարայինք։ Արդյունքում երկուսն էլ զոհվեցին։ Շատ ընկերներ եք կորցրել։ Գումարտակում եւ ջոկատում իրար հետ 24-ը։ Բոլորին հիշում եք։ Երկ ժամով։ Ով որտեղ ո՞ր ժամին։ Իսկ վաղ չեք ունեցել, որ դուք էլ կարող եք նրանց փոխարինել։ Դե մի քանի անգամ վիրավորվել եմ, բայց երևի թե աստված բարի հաճա գտնվել իմ նկատմամբ, կենթանի մնացել։ Եթե հիմա անհրաժեշտություն լինի, կգնաք առաջիկից։ Երևի այնտեղ ավելի մենք մեր ապսեի մեջ ենք մեզ զգում։ Որովհետև գիտես դեմը ճշնամինա կողքինը ընկեր էդ։ Ինքը հաստատ քեզ չի թողնի, դեմին դեմել դու կարաս կռվես։ Իսկ հետևում փոքր ժողովուրդ որ պետք է պաշտպանել։ Այժմյան բանակից դուք որպես արդեն ժամանակին անցած այդ ճանապարով դուք գոհ եք մեր տղաները կարող են մեզ պաշտպանել։ Բանակում նախկին խորհրդային բանակի համար մեծ փոփոխություններ է կատարվել, նաև մեր հայկական բանակի սկզբնական ժամանակահատվածի համեմատել։ Նախկինում զինվոր ինքն էր հոգտանում իր քնելու վայրի մաքրման, սանիտարիգենիկ վիճակի մասին ապցենների լվանալու, ճաշ պատրաստելու։ Այսօր բանակը դրա լրիվ հեշտացել է, այսինքն բայց դա արդյոք դաստիարակչական առումով պետք չի զինվորին։ Այս պահին երևի զինվորին ավելի շատ այդ մարտական պատրաստականությունով զբաղվել ավելի հարմար է, ավելի շատ ժամանակ կարա տրամադրի դրան, քան որ ասենք զինվորին պատժենք, որպեսզի գնա ամալ լվանա կամ։ Իսկ փոխվել են տղաները 90-ականների ու հիմիկվա տղաների երիտասարդների մեջ ինչ փոփոխություն կա։ Նույն երանդով են գնում կրվի դաշտ, եթե պետք լինի։ Այսօր կրվի դաշտ չէ, ավելի շատ եկեք նայենք, թե ոնց են բանակ գնում։ Այսօր Ռուսաստանից, ես զինքով մի հետ զորակոչ առաջեվ զրուցում եմ, Ռուսաստանից ահագին մեծ թվով տղաներ եկել են, երկար ժամանակ բնակվելով Ռուսաստան, եկել են ծառայություն, իրենց ծառայությունը հասկացնեն, նորից գնան իրենց ինքնապարտքը կատարեն։ Պարտքը կատարեն։ Այսինքն այսօր հենց դա ամենակարևոր 90-ականներին դա խնդիր էր։ Մարդիկ փախնում էին։ Իսկ այսօր այդ խնդիրը լուծված է համարյա, թե մարդիկ գալիս են, որպեսզի իրենց 2 տարին ծառայեն ու գնան։ Բայց 90-ականներին ավելի շատ էին, չէ՞, պետք տղաները։ Պետք էին, բայց այն ժամանակ էլ ավելի շատ բնակություն կար։ Շատ էր պետք։ Հիմա չես կարող բոլորին բացատրես, համոզես, հասկացնես։ 90-ականներից հետո երբ որ կռիվը դադարեց, զովասներին, տանիկներին մարդիկ կամավոր էին օգնություն առաջարկում, իսկ այսօր պարտադրելու վեճ չես կարա նրանց օգնություն խնդրես, որպեսզի կարողանաս ասենք 2 զովացին տանիկի ինչ որ բանով օգնես։ Ի՞նչն է պատճառը ասած։ Մարդկանց հոգեբանությունը փոխվեց, երբ որ կար պատերազմի վտանգ, նրանք մտածում էին, որ էլ ես տղեկն են գնալու անենք։ Իսկ հիմա արդեն երբ որ պետությունը հզոր է կանգուն, երբ որ մեր պետության այդ հաշվի են նստում, արդյունքը մարդիկ իրաց ապավ են զգում եւ արդեն մեր կարիքը, մեր նմանների կարիքը չունեն։ Հիմա ես նկատել եմ, ինքս էլ պատրաստ եմ, որ աղջիկներն էլ են պատրաստ ծառայեն ու պաշտպանեն նույնիսկ։ Տարբերվում են աղջիկները տղաներից մտածելակերպովս ձեզ։ Ինձ մարդակում կային աղջիկներ ծառայող, որոնք կռվեցին, վիրավորներ զոհեր չեն կունեցել, բայց շատ կարգին կռվեցին, ասենք կապավորներ էին հիմնական եւ նրանց վրա էր կապի ապահովումը դրված եւ կարողացան կատարեն փառքով։ Աղջիկները կարող են ավելի ուժեղ լինել։ Նրանց ինչ իրավիճակը շատ ժամանակ նապաստակնել առույց ուժեղանում։ Նրանց ինչ իրավիճակի մեջ կհայտնվի։ Դուք մեր ճշնամուն երևի թե ճանաչում եք։ Իհարկե։ Ինչպիսին է ճշնամին։ Ճշնամին ինքը իրանով տենց ահավոր ուժեղ չի, ուղղակի իրան օգնողներ շատ կան։ Թուրք ինստրուկտորներ 92-ին, նույնիսկ երբ որ մենք Մարտակերտում էինք, չեչեններ եկան, չեչեններն էին,
վերջերս Բասաևի հարցազրույցն էի կարդում, ինքը թե ոնց է նկարագրում ադրբեջանցիներին։ 92-ին մարտակերտ հատվածում չեչեններ մեր հետ հանդիպել են, ասենք բերեցին 94-ին մաջահեդներին աղվանական քարավաճարի շրջան նորից, այսինքն վարսկանը երբեք ու երբեք իր հողը չի կրվել, այնպես ինչպես չէ, դա իր գումարի դիմացակրվում, նաև եղել են ասենք օթաչուներ, որ եկել ընդամենը իր այդ ունեցած արկերը գցելու համար, նա այդ թրիշկի համար փող պետք է ստանա, կարա ասենք գցեր գյուղի վրա, եղել է մի երկու դեպքի ներկայում եղել, որ տարել են ամայի տեղ, ֆրացե գյուղի վրա, ֆրացե երրորդ բանի ժամանակ գցել ասենք գյուղից դուրս դաշտը, դա պատահականություն չէր, քանի որ նա գիտեր որտեղ են կենտրոնացած ասենք այդ զորքերը, կարա գցեր զորքի վրա կամ ինչ որ մի կարևոր օբյեկտի վրա, նրանք էլ նրան ժամանակն էլ անցավ, նրանք էլ հասկացան, որ դրանք հուսալի գործընկերներ չեն, նրանք էլ իրանց գումարները վերցրին, դաշեր նույնիսկ շատերը այդ գումարները ձեռքներին դուրս չեկան ադրբեջանց, այնտեղ էլ մնացին։ Այ այսօր սահմանամերձ գյուղերում ապրում են ու հպարտություն եմ ազգում, երբ որ տեսնում եմ ինչպես են ապրում մարդիկ, գրեթե չեն էլ հեռանում փոքրից մինչև մեծ, ինչ է պետք անել այսօր այդ մարդկանց համար, որպեսզի նրանց ապրելն ավելի հեշտ լինի, ինչ կարող են անել այն քաղաքները, այն մարդիկ, ովքեր որ սահմանամերձ չեն։ Ժամանակ առ ժամանակ երևի թե բարձր պաշտոնյաների այցը գյուղեր, գյուղացուն հուսադրելու, նաև ինչ որ տեղել տնտեսական բարոյական աջակցություն ցույց տալը, երևի իմ կարծիքով բավական է, որ գյուղացին մնա գյուղում, որ որոշակի հարկային պարտավորություններից ազատվեն, որովհետև այ վերջերս նայում ենք մի գյուղացի խաղողի այգիները մնացել էր այդ կրակի տակ, ընդդեմից ինքը բերք չէր հավաքել, բայց եկավ հարկ էին ուզում եւ նա ասում էր չեմ հավաքել, ինչով հարկ տամ, այսինքն սահմանամերձ գյուղերի կամ փոքր գյուղերը որ վերանում են, նրանց պետք է ուշադրություն դարձվի ավելի շատ, փորձեն ինչ որ բանով աջակցեն, ինչ որ ձևով նրանց ապրելակերպը ավելի հեշտ դասնեն, ճշնամին արդեն դժվարացնում է նրա ապրելակերպը, մենք պետք է փորձենք նրանց հեշտ դասնենք։ Բավականին շատ արագ կողմնորոշվելու հնարավորություն միշտ ունեցել եք ու երևի կողմնորոշվել եք, եթե կրվի դաշտում եք եղել, իսկ կյանքում երբ որ խնդիրներ են առաջանում, ինչպես եք որոշում ներկայացնում նույն արագությամբ։ Այսօր կյանքում առաջացած խնդիրների կողմնորոշվելը նույն արագությամբ դժվարանում ես, որովհետև կողմ ու դեմ, այնտեղ կյանքի մահի հարց է, իսկ ներկայիս պայմանները մի քիչ ավելի կողմնորոշվելը պետք է հազար անգամ չափես մի անգամ կտրես, որովհետև հիմնական գործ ունես քո բնակչի, քո ժողովրդի, քո ընկերների ու բոլոր հայեր, հայերի հետ գործ ունես, ո տարածքի չկա, եթե այնտեղ մի հատ սխալ էլ անես, որ այդ պահին կրակես, դու անում ես փրկելու ինչ-որ որոշակի մարդկանց, բայց այդտեղ երևի մի քիչ ավելի երկար մտածելը պետք է։ Ո՞նց խորթով եք շարժվում։ Երևի ինքս իմ։ Ինչ խոսքը ձեզ համար նշանակություն ունի։ Այդպես եղբայրներս, երևի իմ ընտանիքի սահմանները։ Մահի հետ երևի դեմ առ դեմ հանդիպել եք։ Այո։ Ինչպես եք գնահատում դրանից հետո կյանքը։ Եթե ոչ ման չփոխվի, նույնը չէ, նույնն է մնացի։ Ինձ միշտ հետաքրքրել է այն հարցը, արդյոք կռվի դաշտում կամ նման պայմաններում, երբ որ բոլորը ճշնամու դեմ են դուրս գալիս, լինում են դավաճանություններ, թե ոչ։ Բնականաբար բոլորի հոգեբանական վիճակը մարդի դաշտում մեկ ավելի շատ է կռվում, մեկ ավելի քիչ, լինում են, որ մարդիկ վախենում են դավաճանություն նայել, չի կարելի, պրոստը դա կախված է համատարի ուշադրությունից, թե համատարը անմիջապես այն նորակոչիկին, այն նոր եկած առաջ անգամ զենք վերցած մարդուն մարտի մեջ կընդգրկի, թե չէ։ Այսինքն կարող է վախի զգացողություններից։ Այո, ես որ ասեմ 90-ականներից, երբ որ մենք կրակում էինք, մենք առաջի զոհը տվել ենք 92-ին, առաջի մեր տղան, որ անայդ կորավ, Դամիթյան Մկրտումյանն էր, Լաչինում 92 թվի հոկտեմբերի 11-ին, ուտապես ժամ 1:30-ի հատվածում։
հետևակի մարտական մեքենան մեր տղաները գravel էին ճնամուց 11 հոգուս փոճացել էին ու տվյալ մեխանիկ վարորդը չունենալով ասենք մարտական փորձ ինքը փորձեր տանկերից առաջ ընկնել եւ ականիրը պայթել էր բոլորը վիրավորվել էին դուրս էին եկել այդ տղեն մնացել էր վիրավոր մեջ մենք միջև էս օրը նրան փնտրում ենք չգտնվեց մեր առաջ այսինքն մենք աստիճանական ենք լուրջ մարտերի մեջ մտել հնարավոր է նաեւ գերի վերծրած լինեն ու դա գերի գերության տարբերակը մենք մի քանի անգամ գերիներ ենք ունեցել որ փորձել ենք իրանց հետ փոխանակենք ու առաջարկել ենք կոնկրետ մարտու տվեք այս մարտուն մենք զերերուն կտանք իրանց մոտ գերիներով չեր անցնում հետո նրանք արժեքներ չունեն երևի չէ ունեն իրանք ունեն փոխելել են փոխանակման տարբերակը իրանց մոդելը լավ աշխատ է մեր մոդել բայց այդ մարտուց իրանք իրականում տեղեկություն չունեն այսինքն ձեր ուզած մարտուց մեր ուզած մարտուց տեղեկություն չունեն այսինքն այդ երկու տարվա ընթացքում մենք փորձել ենք մարտի դաշտում ոչ թե ասենց միանգամից աճանական ենք ծառոթացի զենքի տեսակենք ես ին վրա ասեմ 90 թվականին երբ որ ես բանակի եկած տղայի ընդամենը ծանոթեի մի հատ ակա 74 ավտոմատ այսինքն դրանից բացի ես ոչինչ չգիտեի իսկ այդ տարիների ընթացքում ծառոթացա զենքի բոլոր տեսակներից կարողացա վարեմ հետևակի մեքենայից գրակեմ տանկ, տանկից գրակեմ, նույնիսկ հրետանուց գրակես ուղացեց գեներալ գնդապետ Խաչատուրովը։ Կան ձեր կյանքում մարդիկ, ումից որ դուք շնորհակալ եք ու ինչ-որ բան եք սովորել։ Ուրեմն կյանքում ինձ համար շատ, ես ոստիկանապետ զինվորական երբ որ դարձել եմ, սկզբում եղել եմ տեղակալ, առաջի պետը Խաչիկ Հակոբի Հակոբյան, գնդապետ սովետական, 5 տարի էլ մորիցս մեծ, ինձ նշանակել էին նրան տեղակալ, կապիտան, ես ինքը գնդապետ։ Այս մարդու առաջի տպավորությունը այնպես էր, որ ինձ չէր ուզում, իհարկե չէր ուզում, որովհետև երիտասարդ գումարտակի հրամանատարից ու ոչ մեկ այդ պայմանագրային գումարտակների մասին լավ բան չէր ասում, ճիշտ է, լավ էին կռվում, բայց խմելը կար, դաժե նույնիսկ շատերի մոտ կար, մտածում էին որ նարկոտիկ են օգտագործում, իհարկե դա չկար, շատերի մոտ դա ուղղակի մտածում էին որ լավ են կռվում, որ նարկոտիկ են օգտագործում, որպեսզի լավ կռվեն։ Բայց այդ ժամանակ կարևորը հենց այդ էր։ Ես նույնիսկ այդ ժամանակ չէի ծխում։ Ավելին ասեմ։ Ու այդ մարդն էր մոդել այդ ինֆորմացիան, ոստիկանության գնդապետ, հիմա բերել են ռազմական ոստիկանության պետ, սպարապետ Վազգեն Սարգսյանը հրաման ստորագրել է, վերցել եմ գնացել եմ մոտը։ Ահա լավ է նայ նշանակեն այս կաբինետն է, այս էլ դու կտան դստի։ Եկա վերջը անցավ մի ամիս, ինքը եւ զինվորական դատավազը հրավիրեցին ինձ հացի։ Ձերքից գումար չկա, ահ փոխ գեցի հացի կնամ չփող բեր, որ գնանք հացի, երկուսն է տարիքով ինձ անեմեց են, վերջը հաշվում մեկը պետք է այդ։ Գնացինք հացի, ետա իրանք հարաղ են խմեմ, չկասնում են, բան այսօր մի ամիս ա դու ծառայեմ ես, չէր եմ հանցագործի նման չես, էս, չկասնում են, ինձ ասում են խմի, ասում են չեմ խմում, այ մարդ խմի ոչինչ, բայց ասում եմ ես արաղ խմած չեմ, ես արաղ խմել եմ 34 տարեկանում, առաջին անգամ, սիգարը ծխել եմ 30 տարեկանում առաջին անգամ, վերջը նոր հասկացավ ու այդ մարդը սկսեց իմ հետ աշխատել, ես զինվորական ոստիկանությունից այնքան էի հասկանում, ինչքան ասենք փողոցի ազդող մարդը կասմանավցիկայից, այդ մարդը 2.5 տարի իրոք ինչ սովորացեց, արդյունքում մի օր կանչեց, ասեց դու վաղվանից պետ ես դառնալու, ես գնում եմ Եշմիածին պետ, ու դու դարձա պետ։ Իսկ կամավորներն առաջին անգամ ո՞նց հավաքվեցին, ո՞նց ստացվեց այդ կամավորները, ուրեմն սկսվել էր այս շարժումը, առաջի դեպքերը տեղ ունեցան մեր Շամյան սովխոզում, նաև Արջուտ, Հալավար, ապրող արդեն թուրքերը, ապրողները արդեն նրանց գնալու ժամանակն էր եւ հայերը փորձում էին ինչ որ բան խոչընդոտային նրանց գնալը, նաև արդեն կրակոցներ կային Շահումյանը ուղոցում, այդտեղից սկսվեց արդեն այդ ջրամբարների, մեր ջրամբարները նախկինում պահպանվել են հիմնականում ադրբեջանցիների կողմից, գործարանների բաղակներ եղել են ադրբեջանցիներ, եւ այդ կառույցները պահպանության կարիք ունեին,
կառավարականներ հենց այդ դաշտում ստեղծվեցին, սկզբից թունելների, կարևորագույն օբյեկտների պահպանության դաշտում, նոր դրանց հետո տեղափոխվեցի Սամար։ Ինչ հավաքվեցիք, թե անծանոթներին ծանոթացաք։ Օրինակ, մեր ջոկատը, որ 17 հոգի կազմավորվեց, 17 հոգուց ոչ մեկս մեկից չենք ճաճ, համարյաթե։ Ասեմ, 5-ը Ղարաբաղցիներ էին, Կարապետյան ախպերներն էին, նրանց մոխիտաղներ, իրանց փեսաներ, այսինքն նրանք իրար ճանաչում էին։ Մարաղա գյուղից էին, մեջ Մարտակերտ շրջանի։ Աստուհյան Վարդան առաջին համատարը Վանաձորցի էր, Կարապետյան Վարդևան կար, Սերյան երկու ախպեր էին, երկուսն էլ Վրաստանի ծնունդ էին, ես Վանաձորցի էի, Բասմա չունեինք, Ոսկանյան Արտուրը շատ… Դարձակ ընկերներ։ Հա, դարձակ ընկերներ ու պատերազմը անցանք, ով… Պատվով անցակ։ Երևի։ Պարոն Հովանեսյան, դուք ձեզ հաջողակ մարդ համարում եք։ Երևի թե։ Իսկ ինչ եք կորցրել հաջողությունների համար կյանքում, ինչ գին եք վճարել։ Առողջություն։ Ինչո՞վ բան կփոխեիք, եթե նորից ապրելու հնարավորություն։ Չէ, ոչ մի բան չէր ուզի նորից, հետա ինչ ապրել եմ, ապրել եմ, փորձենք գնանք առաջ, ինչ կստացվի։ Համբերությունը, ասում են, շատ հարցերում օգնում է։ Նախկինում համբերատար չէի, պատերազմի տարին էին և նաև դրա արդյունքում շատ ժամանակ տուժվել եմ, բայց հիմա տարիների հետ երևի թե համբերությունը մի քիչ ավելացել, հա, երևի թե սպասենք։ Մեր հյուրներ Կամո Հովանեսյանը։